Մենք պետք է պետական համակարգում աշխատանքի մրցունակությունը շարունակաբար բարձրացնենք, որովհետև մենք տեսնում ենք, որ պետական համակարգից որակյալ աշխատողների արտահոսք կա դեպի մասնավոր հատված եւ ընդհակառակը մասնավոր հատվածից նույնիսկ բարձրաստիճան աշխատանքների հրավիրելիս մարդիկ օբյեկտիվ պատճառներով կամ սուբյեկտիվ պատճառներով չեն կարողանում ընդունել առաջարկը, ինչքան էլ ուզում են, որովհետև օրինակ մարդիկ կան, որ այլ տեղերում հաջող կարիերա են անում եւ երբ որ մենք նրանց հրավիրում ենք աշխատանքի, նրանք բերում են շատ պարզ հիմնավորում։ Նրանք ասում են, այո, մենք ուզում ենք մեր պետությանը ծառայել, բայց այս ընթացքում մենք ստանձնել ենք ֆինանսական պարտավորություններ, որը մեր ընթացիկ աշխատանքի հետ լիարժեք, համարժեք եւ համապատասխան է, եւ մենք օբյեկտիվորեն չենք կարող այդ որոշումը ընդունել, այսինքն տեղափոխվել աշխատանքի պետական համակարգում։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։